Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսել, այսպես եմ վերնագրել Աստծո աչքերով։ Իրականության մեջ մարդու, այսպես ասած, դժբախտություններից, չարիքներից մեկը կանում է հետևյալում, որ մարդը կյանքին, կյանքի երևույթներին, դետալներին, գործերին ինչ-որ, կյանքի մեջ եղած բաներին նայում է ուրիշ աչքով, Աստված ուրիշ աչքով, այսինքն ուրիշ տեսակետ ունի, ուրիշ ձև է հասկանում, քան թե Աստված, երբ որ այդ համընկնումը չկա, Աստծո նման մարդը չի տեսնում երևույթը, դետալը, իրեն, իր շրջապատը, մարդկանց, մարդկանց գործերը, հետևաբար նաև անպայման առաջանում է, ասենք ասած, կոնֆլիկտը, խնդիր, դժվարություններ, անպայման մարդը սխալ կապրի, սխալ կվերաբերվի իր շրջապատին, իրեն, Աստծուն, կմեղանչի, ասենք ասած, վեճ կունենա անգամ Աստծո հետ, չէ, հաճախ եք ցույց տեսել, որ մարդը, օրինակ, լսել է կամ կարդացել է տիրոջ պատվիրաններից և վիճում է տիրոջ հետ, խի պիտի այսպես լինի, ինչու է Աստված ես ասում, ինչու ես այսպես պիտի վարվեմ ես տեսակ մարդու հետ օրինակի համար, վիճում է, ոտև պատճառը սա է կասան մեկան, ոտև են ինչ-որ Աստված է տեսնում, նայում այդ երևույթը ոնց է, ասենց ասած, տեսնում, գնահատում, բնութագրում, նա այդպես չի տեսնում, նա իր տեսակետ ունի և ըստ իր տեսակետից արդեն խնդիր է առաջանում։ Այդպիսի մարդը զուր տեղը կարող է շատ-շատերին դատել, մեղադրել, վնասել անգամ իրավունք իրեն վերապահելով և այլ և այլ։ Այո, երան են մարդում, որ որևէ մի բան որ կա, նայում է Աստծո աչքերով, այսպես կարելի ասել։ Այսինքն, տեսնում է դա, հասկանում է և ընդունում է այնպես, ինչպես Աստված է դա տեսնում ու հասկանում։ Իհարկե, այն չափով ինչքան, որ այդ երևույթը ոնց որ ասած մարդ համար պետք է հասկացվի, ոտև Աստված շատ-շատ խորն է հասկանում, ամեն բան, գիտեք, Աստված ամենագետ է, ամենաիմաստուն է, նրանից ծածկված ոչինչ չկա, նա ամեն բան գիտի ճշմարտապես, նա ամեն ինչից տեղյակ է ճշմարտապես, երբեք չի շփոթվել, երբեք չի սխալվում, երբեք մի բանը չի կարող անտեսվի իր աչքից, չնկատի և դրա պատճառով ինքը այդ երևույթի հետ կապված սխալ, ասենց ասած, վերաբերմունք ցուցաբերի կամ միտք ունենա, երբեք չի մի բան թերագնահատում կամ մի բան գերագնահատում չափազանցեցնում, որ այդքան պետք չէր, իրոք Աստված ճշմարիտ Աստված էր, ամեն բան ճշմարտությունով գիտի, և ինչ, որ նրա աչքի առաջինա, և ինչի մասին ինքը կարծիք ունի, միտք ունի, և ասենց ասած վերաբերմունք է ցուցաբերում, դա իր ճշմարիտ վերաբան մոտեցումից է, ճշմարտությունից է, որ նա գիտի, և այդ ամեն ինչը ճշմարտությամբ է, ասենք, վերլուծում, բայց ցավոք սրտի մարդը հենց մեղավոր մարդը արդեն մեղքով խավարած միտք ու սիրտ ունի, այսինքն կարող է նայել և շատ սխալվել, և հենց դա նորից եմ ասում, այդտեղից են այսօրվա պատերազմները, կռիվները, անխաղաղությունները, անհաշտությունները, չարիքները, մեղքերը, անիրավությունները, բայց հոգևոր մարդու համար Տերը հնարավորություն է տվել, նա որ Քրիստոսին է եկել, նա որ Քրիստոսին է ընդունում, Տերը օգնում է, որպեսզի մարդը կյանքին նայի իր աչքերով, իր նման տեսնի ու իր նման հասկանա և ըստ դրա էլ բնական արդեն ճիշտ քայլ վերաբերմունք ցուցաբերի։ Եվ սա շնորհք է Աստծուց, նվեր է Տիրոջից, այսպես է Սուրբ գիրքը ներկայացնում։ Ես կուզեմ հիշեցնել Կորինթացիների թղթից, Կորինթացիների նամակը, որ Պողոսը գրել է առաջին նամակից, երկրորդ գլխից 9-րդ խոսքից հիշեցնեմ, մինչև 16-րդ խոսք, մի քիչ երկար է, ասում է, այլ ինչպես որ գրված է, նախ 8-ից ասում է, որ այս աշխարհի իշխանները ոչով չճանաչեց, քանզի եթե ճանաչած լինեին, փառքի Տիրոջը չէին խաչի, այսինքն հենց Տիրոջը վերաբերվելիս, չճանաչեցին Տիրոջը,
Այն ինչ որ ինչպես որ Աստված էր նայում իր որդուն, գնահատում իր որդուն, բնութագրում իր որդուն, ներկայացնում, իրենք այդպես չճանաչեցին, այդպես չտեսան Տիրոջը։ Իրանց աչքից անարգված էր Քրիստոս։ Նրանք անպատիվ համարեցին Տիրոջը։ Նրանք սխալ քննեցին, սխալ վերաբերվեցին Տիրոջը, դատելով, քննադատելով ու մեղադրելով։ Անգամ են ասում, որ ըստ իրենց նա որ կատարյալ մաքուրներ եւ կատարյալ սուրբներ արժանի էր մահվան եւ մահվան դատապարտեցին։ Եվ ասում է, այս աշխարի մեծամեծերը, իմաստունները, գիտունները, իշխանները ոչ ոք չճանաչեց։ Եթե ասում է ճանաչած լինեին, այդպես չեն վարվի Տիրոջը, փառքի Տիրոջը։ Այո, նրանք Աստծո աչքերով չէին նայում, իրենց աչքերով էին նայում, իրենց հասկացածով էին քննում։ Եվ շարունակության մեջ ասում, ինչ արդեն դառնում է Տիրոջ Քրիստոսի ժողովրդին համար ինչ ասում, այլ ինչպես գրված է, ինչ որ աչքը չտեսավ, ականջը չլսեց, մարդի սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար, իրեն սիրողների համար բաներ է պատրաստել, որ սենց ասեմ, աչքը, ականջը, սիրտը չի կա մարդկային, չի կարող դա ընկալել, եթե ասենք, ոնց որ ասած, Աստծով չլինի, Աստծո օգնությունով։ Եվ ասում է, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգովը, որովհետև հոգին ամեն բան քննում է եւ Աստծո խորքն էլ։ Եթե մարդուն թողես, մարդը չի կարող, այո, այդպես ունենալ նույն միտքը, նույն ձև նայել երևույթին եւ հասկանալ Աստծո նման ինչպես Աստվածը վերաբերում, հասկանում, չի կարող։ Որպիսի հասկանա, Աստծո օգնությունն է պետք, Աստծո հոգին, բայց մեզ հայտնեց Աստված իր հոգով, որովհետև հոգին ամեն բան քննում է եւ Աստծո խորքերն էլ, որտեղ մարդկանցից ով գիտի մարդի բաները, եթե ոչ մարդի հոգին, որ նրանում է։ Այնպես էլ Աստծո բաները ոչ ով չգիտի, եթե ոչ Աստծո հոգին։ Եվ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստվածանից է, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրվեցավ մեզ։ Տեսնում եք, ասում է, ինչու Աստված տվեց իր հոգին մեզ, իր ժողովրդի մեջ Աստված իր հոգին դրեց, Աստված իր հոգով եկավ, բնակվեց, մեկացավ իր ժողովրդի հետ, հաղորդ դարձրեց մարդուն իր հոգուն, այսինքն այդ հաղորդակցությունը, այդ կապը, կենսական կյանքով կապված լինելը քեզ հնարավորություն է տալու, որպեսզի այս բանը կատարվի, ասում է քո մեջ, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից է, որ տրվեցավ մեզ։ Այսինքն Աստծո աչքերն ունենաս, կոպիտ ասած, Աստծո նման ճանաչես, Աստծո նման հասկանաս, Աստծո նման գնահատես, ոչ թե մարդկայնորեն եւ սխալական կամ անգամ դիվական շատ ժամանակ, այսպես, ասում է, դրա համար տրեց, որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իվարության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորեցրածներով, հոգևորները հոգևորների հետ համատելով։ Բայց շնչավոր մարդը, տեսեք, հիմա սովորական առանց Աստծո հոգու մարդու մասին է խոսում, բայց շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որովհետև նրանք հիմարություն են նրա համար եւ չի էլ կարող գիտենալ, որտեղ հոգեվոր կերպով են քննում։ Իր հասկացողությամբ եթե մոտենա, ասում է, ինքը այն ինչ որ Աստված, ասենք, հոգևոր բաները նրա համար հիմարություն է երևալու դա, ըստ իր տրամաբանության, ըստ իր վերլուծության, ինքը հանգելու է դրան, առանց Աստծո հոգու, շնչավոր մարդը։ Ոչ միայն այդ է, ասում, նաև չի էլ կարող գիտենալ, որովհետև հոգևոր կերպով է քննում, այսինքն քննելու մեխանիզմ, միջոց չունի նա, Աստծո աչք չունի, կարելի ասել։ Եվ եթե սենց ասեմ, մեկը մտածի, օրինակ, այսպես էլի, երանի թե Աստված իր աչքերը տար, իր աչքերով ես նայեի ամեն ինչին եւ ճիշտ հասկանայի, տեսնեի եւ ճիշտ նաեւ վերաբերվեի, Տիրոջ խոսքը կարելի ասել, այս հարցին պատասխանում է։ Աստված իր, սենց ասած, վերաբերմունքը կյանքի ամեն հարցերի հետ կապված մեզանից չի թաքցրել, որ մենք տեղյակ չլինենք, որ մարդը տենց էլ անտեղյակ մնա, չիմանա, ինչ է մտածում, օրինակ այս պահի հետ կապված, այս գործի, այս խոսքի, այս դետալի հետ կապված Աստված, չէ։ Հիշեք, Աստծո խոսքը, Աստվածաշունչը հենց այդ գիրքն է, այսինքն Աստված կամեցել է իր տեսակետը, իր աչքով տեսած է, սենց ասած, իր մոտեցումները
որոնք արդար են, ճշմարիտ են, հենց մարդուս չծածկի, դա իրա գիրքն է։ Բայց տեսնում ես, շատ հաճախ մարդիկ գիրքը կարդում են Աստվածաշունչը, եւ հեչել Աստծո միտք չեն վերցնում։ Կարո՞ւմ է տարօրինակ բան վերցնեն ու զարմանաս, ես որտեղ էս էս բան հասկացան, բայց իրանց հիմքի իբր թե Աստվածաշունչն է։ Այսինքն ոչ միայն Աստծո խոսք, այլ նաեւ այդ խոսքի հետ միասին ինչը, որ կարդացինք, Աստծո հոգին։ Տերը հոգի է եւ բնակվում է իր ժողովրդի մեջ եւ մեկացած է իր ժողովրդի մեջ։ Տերը եկել է, որ մեզ համար դառնա, այո, աչք, ասես կոպիտ ասած, որ մենք տեսնենք նրա աչքերով, նրա խոսքը ունենք եւ նրա հոգին ունենք։ Այս երկու բաները շատ կարեւոր են, որպեսզի մենք, այո, այդպիսի վերաբերմունք ցուցաբերենք ամեն երևույթին, ինչպիսին Աստված է։ Եվ ասում է, բայց հոգևոր մարդը ամեն բան քննում է, ոչ եւ ոչ հոգի չի քննվում, որովհետեւ ով գիտաս Տիրոջ միտքը, որ բան սովորեցնեն նրան, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք, հետաքրքիր է, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք, այո, այսի մեջ նվեր է մարդ մեզ, օրհնություն, ապահովություն, որ Աստված այն ինչ որ Քրիստոսի մեջ կար, այն միտքը, ոնց որ ասած, այն աշխարհայացքը, ճանաչողությունը, կյանքի հետ կապված հարցին վերաբերվել ինչ որ Քրիստոսումն էր, ճշմարիտ եւ ճի արդար, ասում է, դուք էլ հենց այդ միտքի տերն եք։ Որտեղից, ինչպես դա եղավ մեզ, ասում է, Աստված իր հոգին եւ իր խոսքը տվեց մեզ։ Եվ մենք, որ ասենք, այո, երանի են մարդում, որ Աստծո նման կնայ կյանքին եւ Աստծո նման կվարվի, Տեր այդ երանելությունը հասանելի է դարձրել մեզ։ Եվ դա շնորհք է։ Ես չեմ ասում, մի օրվա մեջ ամեն ինչը մեր մոտ, ասենք ասած, ասենք Աստծո նման պիտի ամեն երևույթները տեսնենք։ Դա աճելու ընթացք է, ճիշտ է։ Ճանաչելու, հասկանալու, Աստծո միտքը իմանալու, նորոգվելու մեր հին մտքից, գաղափարներից, հասկացողությունից ազատագրվելով, Աստծո միտքը ընդունելով, շնորհք շնորհքի տեղ, այսինքն երբ որ Տերը տալիս է մարդուն, որպեսզի դու տեսնես երևույթը այնպես, ինչպես ինքն է տեսնում, եւ ըստ դրա քո կյանքը փոխես, քո վերաբերմունքը փոխես, Քրիստոսի միտքը քո միտքը սարքես, երբ որ դու ընդունում ես, հաջորդնա լինում, հաջորդը, եւ այսպես դու օրեցոր նմանվում ես Քրիստոսին եւ օրեցոր նմանվում ես Աստծուն, այսինքն դու ամեն ինչ տեսնում ես, այո, շա Աստծուն նման։ Եվ դա նորից եմ ասում, մեծ հաջողություն ու օրհնություն է։ Եթե այս շնորհքից մարդը ետ է մնում, չարիքը, կոնֆլիկտը, կռիվը, անախորժությունը, ասենց ասած, մեղանչելը պատրաստ է։ Անկամ տեսել ենք, հենց մեր մեջ ենք տեսել։ Երբ որ, օրինակ, հասարակ բան, երբ որ մարդը չի կարողանում, ասենք, մեղքին օրինակ, իր կատարած հենց մեղքին, նայի այնպես, ինչպես որ Աստված է նայում, դատապարտի եւ դրա չարիքը տեսնի այնպես, ինչպես Աստված է դատապարտում եւ տեսնում, եւ այդ մեղքը կարող է իր համար թեթև երևա, մի փոքր սխալմունքի նման երևա, տանելի երևա, բայց երբ որ օրինակի համար տեսնողները այդ չարիքի ծանրությունը, մեծությունը տեսնողները Աստծո նման որ տեսնում, հասկանում են եւ ասենք իրեն ցույց տան, եւ գուցե նաեւ դրա պատճառով, ինչպես եղբայրը նաեւ ասեց, չէ՞, խոսքը ասեց, տեղ կասմը տակավին անխելքներ եք, չէ՞, այսինքն խիստ ինչ որ տեղ մոտեցում ցուցաբերվի, եթե մարդը Տիրոջ նման չի նայում այդ երևույթին, բնական է իր համար շատ խորտ, դժվար կերևա, այս ինչ եմ արել, որ սենց է խոսում ինձ հետ, այս ինչ էր արել Ադամն ու Եվան, մի հատ ծառիցելի արգելված պտուղեր ձեռք մեկնեցին ու քաղեցին, ուրումս պիտի այսպիսի բան կատարվի, սենց ասած, այս ծանր պատիժ կամ հետևանքը թողնի, այսպես մարդը կարա ինքը, քանի որ սենց ասած շնորհքից ետ է մնացել, այսինքն այն որ պիտի ինքը տեսներ, հասկանար Աստծո նման այդ երևույթը քններ, բայց հետ է մնացել, չի կարողանում, իր համար արդեն Աստծո մոտեցումներն են խորտ, խի այսպիս ծանր, խի այսպես դժվար, խիստ այսպիսի պատի իշկուց է,
Ու տեսել ենք մարդիկ վիրավորվեցին, ոնց որ եղբայրը ներկայացրեց, վիրավորվեցին, գուցե սենց ասած ժամանակի մեջ իրանց սրտների մեջ մահեցին, լուր մնացին, ձեն չանեցին, բայց մի օր տրաքեցին, պորտկացին։ Եվ կոնֆլիկտ, խնդիր եւ մեծ դժվարություններ իրանց կյանքում էին։ Ինչու՞, որտեվ շնորհքից ետ են մնաց։ Հետաքրի է Եբրայցից 12-րդ գլխում առաքյալը հենց այդպես ասում, ասում է՝ զգուշ կացեք, որ մեկդ շնորհքից, Աստծո շնորհքից ետ մնացող չլինի, որպեսզի մի դառը արմատ ձեր մեջ չբուսնի եւ ուրիշներին չպղծի։ Այսինքն որ այդ շնորհքից հետ է մնում մարդը արդեն օրինակ, հենց ինչպես ասացի, մեղքի հետ կապված հարցերում իր զգայանը կամաս-կամաս բթանում է։ Ինքը այն ատելությունը չունի, կամ այդ ձևի չի կարում դատապարտվի։ Կարող է դա մի փոքր թեթևությամբ նայի եւ ոչ Աստծո նման, իր համար խորթա դառնում արդեն խիստ վերաբերվողները այդ հարցում իրեն։ Ինչու այսպես խոսեցին, վերաբերվեցին։ Եվ կարա դառնության արմատ առաջանա այդ խրատից հանդիմանությունից դառնանա մարդը, մտածի անարդար խոսեցին, անարդար վարվեցին, անարդար պատիժ նշանակեցին, որտեվ շնորհքից ետ է մնացել, ուցե նաև ուրիշներին էլ դառնացնի, այսինքն խոսի ու վարակի նորից շնորհքից ետ մնացող ուրիշներ, դրա համար էս է, եւ տեսնում ենք, այո, հետաքրքիր է, երբ որ օրինակներ կան, որ մարդը, ասենք ցավոք սրտի լինելով Աստծո ժողովրդից, դի արդեն էս այս շնորհքից օգտվող մարդ, որ նոր կարդացինք, որ Աստված իրա հոգին ա տվել, հոգևոր բանը քննելու եւ Քրիստոսի նման մտածելու, Քրիստոսի աչքերով ոնց որ նայենք, բայց հետ ա մնացել եւ խնդիրներ ա առաջանում իր կյանքում, ասենք շատ օրինակներ կան, որ մարդը կարա այդ պատճառով օրինակի համար իրեն կամ իր ընկերոջը, ասենց ասած, ասենք Տիրոջ ժողովրդին եւ Աստծո հանդեպ անգամ սխալ մոտեցում ու վերաբերմունք ունենա, կամ երբ որ տեսնի ճշտի, ճշտվի, ճշտի իր վերաբերմունքը, հետաքրքիր է, տեղ կա Սուրբ Գրքում, օրինակ հիշում եք, ներկայացնում է Հովանու ավետարանում այսպիսի բան, որ բերեցին Տիրոջ մոտ մի կնոջը, որ շնության մեջ բռնված էր, եւ իրանք ասեցին, մենք այս կնոջը ոնց որ ասած բռնել ենք, հաստատել ենք, ապացել ենք, այսինքն էլ վկաներ կան, հայտնապես այդ բանը կատարվածը, վկաներ կան, եւ Տիրոջը հարցնում են, ո՞նց վարվենք նրա հետ, հիշում եք, տենը ասում ավազի վրա ասես թեքված մատով գրում էր ավազի վրա, եւ սկզբից չպատասխանեց, մինչեւ որ կրկնեցին, ստիպեցին, հիշում եք տերը ինչ խոսք ասեց, ասեց ձեզանից ով որ արդար է, թող նա առաջինը քար գցի այդ կնոջ վրա, հա, մեղավոր եք բերել, մեղավորին էլ, ասենք, այդ ձևի մեղավորին Սուրբ Գիրքի 5 կտակարանում Աստծո դիրքորոշումը կար, ինչպես արվի, ասում էր, քար կոծելով սպանեք, որ ձեր միջի պղծությունը ձեր միջից վեր առնվի, չտարածվի, իրանք էտ են սպասում, որ տերը ասել, տերը ասես, բայց ով որ արդար է, չէ, ձեզանից, այսինքն, այս մարդիկ ըտենց են տեսնում, բայց Տիրոջ տեսակետը այսպես էր, ոնց որ ասաց, հլը մի հատ քեզ նայի, մի հատ քո վրա ուշադրություն դարձնի, գուցե ասենց ասած, հա, մեղավոր ա, այնպես չի, որ մեղավոր չի, փաստ ա, բայց դու իրավունք ունես այդ գործողությունը դատելու գործ անես, եթե դու ինքդ մեղքի մեջ ես, եւ ասում ա, հիշում եք, երբ որ ոնց որ ասաց, այդ բանից ազդվեցին, այսինքն երբ որ իրանք համաձայնվեցին Տիրոջ տեսակետի հետ, ընդունեցին եւ նայեցին այդ երևույթին, այնպես տերն ա նայում, իրանք չարություն չարեցին այն առումով, որ ոնց որ ասած մեղավոր լինելով իրանք պիտի դատանային, արդար ա, արդար իրավունք ունի դատելու, բայց եթե ես դատում եմ մեկին, որ ես ինքս էլ հետ եմ անում, մի՞թե դա արդար ա, կամ հիշեք, այս Տիրոջ համար հետաքրքիր մի վկայություն ա տրվում, ասում ա, հայրը ամեն իշխանություն որդու ձեռը տվեց, հենց դատաստան անելու իշխանությունն էլ որդու ձեռը տրվեց, որովհետև նա մարդու որդի է, այսինքն որպես մարդու որդի Քրիստոսը իշխանություն ունի հորից ստացած դատաստան անելու, պատճառներից մեկը սա է, ինքը այն մարդու որդին է, այն մարդն է, որ բոլորիս նման բոլոր բաներում փորձվեց, բայց չմեղանչեց, ինքը իրավունք ունի դատելու,
ինքը այդ իշխանության մեջ է իրավունքով։ Հիմա այստեղ էլ ինչ եմ ուզում ասեմ, տեսեք, երբ որ հայտնվեց Աստծո տեսակետը եւ մարդիկ հրաժարվեցին իրան սխալ տեսակետից, ընդունեցին բժշկություն եկավ իրանց կյանքում։ Հնարավոր է իրանք չարություն անեն, ետ կեցան չարությունից։ Եվ շատ ուրիշ տեղերում, տեղ կա մարդը ուրիշ կարծիք ունի նայում ես, ընդհանրապես Աստծո կարծիքը իր չի համապատասխանում, հենց քրիստոնյա կոչված մարդը։ Հիշեք, հայտնության երրորդ գլուխ, եկեղեցի, որը խոսում էր, վկայում էր իր մասին, եկեղեցու առաջնորդը, եկեղեցին, Լավոդիկե եկեղեցին, հիշում եք, չէ՞, իրա ոնց է գրված, Տերն է ասում, Տերը գիտի մարդը կամ ասենք ինչ է մտածում իր մասին որպես հոգևոր մարդ, ինչպես է իրան քննում, կշռում, իրա հոգևոր վիճակին ոնց է նայում, ինչ աչքերով, եւ դա այդ տեսակետը ասում էր, ահա դու սենց ես քո մասին ասում, հարստացա, մեծացա եւ սենց ասած ամեն օշնություններով լցված եմ, ոչ մի բանի կարիք չունեմ։ Այսինքն իրան ընտիր էր տեսնում Աստծո առաջին ամեն ինչում, ոչ մի բանի պակաս չունեմ։ Բայց Տերը ինչ էր ասում, բայց դու խեղճ ես, թշվառ ես, աղքատ ես, մերկ ես եւ խորհուրդ էր տալիս, թե ինչպես վարվել։ Հələ տեսեք, Աստծո աչքերը ոնց է, ինչ Աստված ինչ է տեսնում, մարդը ինչ է տեսնում։ Դրա համար շատ հաճախ, ժողովուրդ ջան, իրականության մեջ մարդը պիտի չշտապի շատ հարցերում, վրաց-վրաց ինչ-որ եզրակացություններ, ենթադրություններ կամ դատաստաններ ու խոսքեր խոսը։ Մի հատ հարց պիտի տա, ես որ ես ես մտածում եմ սրա հետ կապված, թե կուզի իմ հետ կապված, ես իմ ամենազն եմ քննում, իմ որևէ արարք եմ քննում կամ ուրիշի հետ կապված, կամ Աստծո հետ անգամ կապված, Աստծո ճանաչողության, ես հարց տամ, դենս Աստված, հասկանամ Աստված ոնց է սրան նայում, ես հարցը ոնց է տեսնում, ես երևույթը, ես դետալը, ես իրավիճակը, Աստծո մարդը, մարդերը օրինակի համար Հովնանը, հիշում եք, ինքը մարգարե մարդ էր, Տերը իրան ուղարկում էր Նինվե մեծ քաղաք, որպիսի գնար ապաշխարություն քարոզեր, որ այդ մարդիկ չարության մեջ էին, եթե չապաշխարեն, Տերը պիտի բանաներ, այդ քաղաքը վերացներ, պատժեր, հիշում եք Հովնանը ինչ արեց, հելավ փախավ Թարսիս, հակառակ ուղությամբ գնաց, չէր ուզում մնազանդվեր, որտեվ իր տեսակետ ու Աստծո տեսակետը ինչ որ ոնց որ Տերը նայում էր այդ ժողովրդին, ինչ ոնց որ ինքն էր նայում, չէր համապատասխանում, ինքը նայում է դրանց որպես իր ժողովրդի, իր ազգի, Իսրայելի թշնամի ժողովուրդ, որ հա նեղել են, հա հալածել են, հա պատերազմել են, այտենց էր նայում, եւ չէր ուզում որ հանկարծ գնա խոսի, ինքը գիտեր, այն վերջում այտենց էլ խոստովան ասում, ես այն սկզբից էլ գիտեի էլի, որ դու ողորմած ես, բարի ես, որ հանկարծ զղջան խոստովանին չես պատժել, ու դրա համար չէ հետո քարոզում, որ հանկարծ նրանք չփոխվեն, որ փոխվան գիտեի, չէի պատժվելու։ Եվ ինքը բանը, անգամ Տերը իրան հիշում եք, այնպես մի օրինակով խրատ տվեց, որ հասկանա իրեն։ Ասում է, տես, հիշում եք, ինքը երբ որ գնաց այդ վերջի վերջու հնազանդվեց Աստծուն, գնաց այդ քաղաք հասավ, եւ ասում է, անցավ այդ քաղաքի միջով, ապաշխարության քարոզեց, ապաշխարություն, այսինքն խոսեց, որ Աստված այս 40 օրից պատիժ է բերելու այս քաղաքի վրա, ապաշխարեցեք, եւ երբ որ այդ ժողովուրդը թագավորով աման ինչով իրանց անձերը խոնարեցրեցին, ծոն պահեցին, աղոտ քարեցին, աղակեցին, Աստված լսեց եւ ասեց, ասենք հետ դարձրեց այն մտքից, որ պիտի կործանի, ինքը ասում է այդ դրանից հետո հելավ քաղաքի մի բարդ դիմաց, մի բարձր տեղ նստեց, սպասում էր տենար ինչ կլինի, եւ արևը ասում է շատ ուժեղ խորշակահար էր անում, Աստված հրամայեց, ասում է մի հատ դդմիկ, ինչ որ մի բույս ոնց որ ասած, ասում է աճեց, բայց շատ մեծ, փարթան, որ հելավ իր վրա հով արեց, ինքը շատ ուրախացավ, որ հովի տակա նստած, հետո երկրորդ օրը, որ հելավ տեսավ, որդը կրծել է այդ դդմիկին, չորացել է, շատ տրտմեց, անգամ ասում էր հոգիս մահվան չափ տրտմած, սենց բան տրտմած, շատ եմ տրտմած, Եվ Տերը դրանով խրատ տվեց, ասես, լավ, մի հատ դդմիկա դրա համար ափսոսացիր, չէ՞, տրտմեցիր ու ես աշչան, բայց այդքան ժողովուրդ, որ իմ ստեղծած մարդն է,
Հերոսը իր աչքերով տեսնի հովնան, ով են դրանք։ Դրանք իմ ստեղծած մարդիկ են։ Չար են, լավ են, վատ են, բայց իմ ստեղծածն են, իմ սիրտը իրանց համար ցավում է։ Բայց ես դրանց համար ասում եմ չեմ ցավը, մի հատ դդմիկի համար ես դու ես ցավում։ Այսինքն, այո, երբ որ մարդը աստծո նման նայ, օրինակ շրջապատի մարդկանց էլ չէ, սրանք մեղավորն են, սրանք չար, սրանք պատժի արժան են, այս բաների մեջ չէ դա։ Տերը գիտի, ու մի ինչ կանի, ոնց կպատժի իր իրավունքի մեջ։ Դու Տիրոջ սերը կճանաչես հենց մեղավոր մարդու վրա։ Երբ որ Տերը կասի, օրինակ չարի փոխարեն չար մի հատուցի, դու չես վիճի Տիրոջ հետ։ Ո՞տեվ Տիրոջ, եթե աչքերով ես նայում, կհասկանաս, այն ումը, որ ասում է Տերը, մի արա, չարության ճիշտ է ինքը արելա, բայց դու մի պատասխանի, նա էլ է իրանը, նա ինքը Տերը խաղության աստվածը, Տերը իր ստեղծածների մեջ կռիվ պայքար պատրաստ չի ուզում դնի, որ այնի արես դու էլ հել գլուխը ջարդի կոպիտ ասած, ո՞տեվ իրանն է, ոնց էլ մի տան մեջ ընտանիքի հայրը երբեք չի ասի, եթե անգամ մի երեխան վատ է վերաբերվում մյուսի նկատմամբ, հայրը չի ասի, վերցու ձեռը դա եղած է, օրինակ համար այս բաժակը դուր գլխին, օրինակ եմ ասում։ Չէ, աշխատի ինչ անի, հաշտեսնի, սիրո մեջ բերի, ոչ թե չարին չարով պատասխանելով բորբոքի եւ այլ։ Այսինքն, երբ որ աստծո տեսանկի նայում ես, հասկանում ես աստծուն, համաձայնվում ես ինքդ եւ կարաս ճիշտ վարվես։ Քո տեսակետից մի հատ աստծուն կարաս անարգես, որ ես ինչ ասում եւ քո սխալ կյանքը կատարես։ Անգամ տեղեր կա իրավիճակներ կան, օրինակ հիշենք Եղիսեի եւ իր ծառայի հետ կապված մի դեպք։ Հենց մարդը կարա, ասենց ասած, աստծո աչքերով չնայ, օրինակ իրեն իր պաշտպանությունը չտե պաշտպանության հարցում եւ ընկճվի, կոտրվի։ Բայց եթե որ աստծո աչքերով նայ, կզորանա, ճիշտ կվարվի, համարձակ կգտնվի, հավատարմություն կանի։ Եղիսեն ու Գեզին մի քաղաքի մեջ էին եւ ասում է գիշերով թշնամին ասորական մեծ բանակը եկավ պաշարեց այդ քաղաքը։ Եվ երբ որ առավոտը հելան, տեսան ամբողջը թշնամու բանակով պաշարված, եւ Գեզին Եղիսեի աստծո մարգարեի ծառան վախեցած ասես Տեր, Տեր այր ասում, ասենք որպես նազանդություն ծառայության մեջ, ասում տես ոնց որ ասած ինչ վիճակ է, էլի վախեցած էր։ Եվ Եղիսեն ասում է ահոտ քարեց աստծուն, որ Տերը իր աչքերը բացի, ոնց որ ասած, այն իրականությունը, որ կա եւ ինքը աստծո աչքերով տեսնում էր, այսինքն հավատքով էր ինքը տեսնում, թե ասենք իրանք ով են եւ աստված ինչ պաշտպանություն է դրել, որ Գեզին էլ տեսնի, ասում եմ Գեզին տեսավ երկնքի մեջ իրեն շրջապատող, ասենց ասած, երեշտակների բանակ, կարքերով, անիվներով, ասում այտենց թրջող, ոնց ասած, հրեշտակների բանակ, եւ ասած Տեր, նրանք, որ մեր կողմից են, ավելի են, քան ստե նրանք, որ մեր շրջապատել են։ Այսինքն, երբ որ աստծո աչքերով կարելի է ասել տեսնել, տեսավ, խաղվեց, հանգստացավ։ Բայց հիմա հարցը ի՞նչ չի, որ պիտի աստված մեզ ամեն անգամ ցույց տա, օրինակ, այդ կար, այդ ձևով, տեսիլքով, կամ ինչ-որ հոգու աչք բացելով, որ դու ուղակի տեսնես այդ իրականությունը։ Սուրբ գիրքը հենց այդ աչքն է, որ քեզ տալիս է Տերը։ Եվ աստծո հոգին էլ այն հոգին է, որ քեզ այդ սուրբ գրքի ճշմարտությունները քո համար իրականություն է դարձնում, հավատալի է դարձնում, որ դու իրոք տեսնես դա, հոգու աչքով տեսնես։ Երանի նրանց, որոնք չտեսած, չէ, հավատացին, այսինքն այս աչքերով չտեսան, բայց իրանք տեսել են, եթե հավատացել են, իրանք տեսել են, բայց ո՞նց են տեսել, հոգու աչքով են տեսել, սրտով են տեսել, սրտով են հավատացել։ Էդի Տերն է տալիս։ Կամ Տեղ կա իրավիճակ, կա մարդիկ, օրինակ նայում ես Տեր Պողոս Առաքյալը հանդիմանում էր Կորինթացիներին, շատ խիստ էր հանդիմանում, եւ ինձ էր ասում, դուք չեք որոշում Տիրոջ մարմինը, այսինքն երբ որ իրար հետ վարվում եք, վերաբերվում եք, մեկդ մեկիդ հետ վարվելուց հաշվի չեք առնում, որ ես նա ում հետ ես վերաբերվում եմ, որևէ վերաբերմունք եմ ցույց տալիս, նա Քրիստոսի մարմնի անդամն է, նա Քրիստոսի հետ ձուլված է, նրա հետ վարվելը նշանակում է Քրիստոսի հետ վարվել։ Ասում է, դուք էսի չեք տեսնում, այսինքն ձեր տեսանկյուն ուրիշ է, մարդկային, մարմնավոր։ Էսի սրա աղջիկն է, էնի նրա տղենա, էսի ես մասնագիտությունի գուցե, էսի սենց, էնի նենց, էսի հարուստ է, էնի աղքատ, այս սենց եք ասում վարվում։ Այսինքն այն ոնց որ Աստված է նայում այդ մարդուն ու տեսնում ու գնահատում, ձեր գնահատականի հետ չի բռնում, դուք իր ձև եք գնահատում, դրա համար սխալ եք վերաբերվում։
Անկամ դրա համար ասում Աստված ձեր մեջ պատիժներ ա տվել։ Ոմանք ցավագարներ են դարել, ոմանք հիվաններ են դարել, ոմանք էլ ասում մեռան, ննջեցին։ Ինչի համար հենց սրա համար, որ դուք Տիրոջ մարմնի անդամ հանդիսացողին չեք տեսնում, որ նա Քրիստոսի հետ մեկացել է, որ վերաբերվելիս հասկանաս նրա հետ վերաբերված Քրիստոսի հետ վերաբերված։ Մեկը չի կարող հարված իմ ձեռքին ցավեսնի եւ ասի խնկո, դու գործ չունես, ես ասենց ասած կամ ես քո հետ գործ չունեի կամ ես քեզ նկատի չունեի, ձեռքից էի ցավեսնում։ Չէ, իմ ձեռքն է, իմն է։ Նրա ցավը իմն է։ Բայց հաճախ մենք մարդը տենց չի նայում, հենց հոգևոր մարդը։ Կը ցավեսնի իր քրոշն ու եղբոր ու չի ցա, չի հասկանա որ Քրիստոսի մարմինին ցավացրեց։ Քրիստոսին ցավացրեց։ Բայց ասում եմ Տերն էլ վրեժ խնդիր է։ Այդպես է։ Այո, շատ բաներ կան, էլի որ մարդը պիտի զգուշ լինի։ Ինչ ամեն հարցերում պիտի նայի Տեր, դու ո՞նց ես նայում։ Այս մարդը քո համար ի՞նչ արժեք ունի, ի՞նչ գին ունի, դու ինչպես ես վերաբերվում, գնահատում։ Ես էլ ունենամ այդ գնահատակը, գնահատական նրա նկատմամբ։ Սպերչես ես խոսեցի, չէ՞, Երանի սրտով մաքուրներին, որ նրանք իշկանեն, կտեսնեն Աստծուն։ Այ հենց սրտով մաքուր է սա նշանակում նաև, որ դու այդ փափագի մեջ ես, տեսնես, հասկանաս, նայես ամեն ինչին այնպես, ինչպես Տերն է նայում և իր ուզած անես։ Իսկ ով որ այդպես չեն ուզում, նրանք սրտով մաքուր չեն, նրանց սիրտ ուրիշ բաներով արեցված, անմաքուր սիրտ ունեն։ Ատենցներին հա ցույց տուր, հա ցույց տուր, այդպես բան տեսանք, հա խոսվեց, հա քարոզվեց, այսինքն ցույց ես տալիս, ճշմարտություն ես ցույց տալիս, Աստծո տեսանկյուն ես ցույց տալիս, Աստծո կամք ես ցույց տալիս, որ իրանք տեսնեն Աստված ինչ վերաբերմունք ունի այս հարցում, իրանք էլ փոխվեն, այդ ձևի վարվեն, ատենց էլ չփոխվան։ Պողոս Հովանես ասում է, մեզանից դուրս եկան, որտեղ մեզանից չէին, որ մեզանից լինեն մեր հետ կմնային, որ մաքուր սիրտ ունենային, այն ինչ որ ցույց ենք տալում կտենային, կնայեին Աստծուն ու կփոխվեին, այդպես չէին մնա, որ հետո դուրս թռնեին։ Ուրեմն Աստված մեզ օրհնի, Ժողովուրդ ջան, իրոք շնորհքը, որ Աստծուց եղել է, մեծ է մեր համար, որ մենք Աստծո նման նայենք, ասում եմ, բայց դու Քրիստոսի ինչ միտք ունենք։ Նույն Հովանես առաքյալը իր նամակում ասում է, եւ դուք օծություն ունեք այն սուրբիցը, եւ ամեն բան գիտեք, այսինքն Աստված ձեզ ամեն բան ճիշտ տեսնելու, հասկանալու հնարավորություն տվել է Քրիստոսից օծությունը, Տիրոջ խոսքը եւ Տիրոջ հոգին, օծույց հոգին, որ քեզ ամեն ճշմարտության մեջ պիտի առաջնորդի, այսինքն դու ճիշտ տեսնես Աստծո նման նայես ամեն ինչում։ Տերը շնորհքի մեզ աճեցնի, հանկարծ այս շնորհքից ետ մնացող չլինենք։ Այս օրինակների նպատակ այն էր, որ մենք հասկանանք, որ իրոք հետ մնացինք, թեկուս Քրիստոսին ենք, Քրիստոսի նման չենք վարվելու, վերաբերվելու, կարծիք կազմելու, սխալ ենք անելու, սկսել է սխալ դատեր, սխալ բամփասանքը, չարախոսությունը, սխալ վերաբերմունքը մեր կողմից, մեղանչել ու մեղանչել։ Անգամ տեղկա կարող է Տիրոջ հետ սկսենք վիճել ու այս մեջ չարություն անենք։ Եվ հետաբար ուղղակի իմ նպատակս ես էր խոսքից, որպիսի մենք նորից մի հատ մեր միտքը ոնց որ ասած արթնացնենք, ուշադրություն դարձնենք այս բանի վրա։ Արդյոք մենք հենց այդպես ենք մտածում ցանկացած հարցի հետ առնչվելիս, արդյոք մի հատ այս հարցը տալիս ենք մեզ։ Լավ, ես սենց եմ մտածում, բայց մի հատ նայեմ, եսի Տիրոջ Տերն էլ ասենց մտածում, կամ Տերն էլ ասենց նայեմ ես հարցին։ Սուրբ գրքով, աղոտ քանելով, որ Աստված իր հոգով բացի, հետաքրքիր է, Պողոս առաքյալը հենց այդպես վարվում է մի ամբողջ եկեղեցու հետ կապված։ Եփեսացիների նամակը, որ կարդացել ենք, հիշում եք, Պողոսը ասում է, աղոտք եմ անում, որպիսի Աստված բացի ձեր հոգու աչքերը, ձեզ հայտնության հոգի տա, այսինքն ձեզ լուսավորի, ասում է, բացի հայտնության հոգի տա, և որ դուք իմանաք բաներ, այսինքն դուք նայեք այդ հարցերին այնպես, ինչպես Աստված է նայում, այնպես, ինչպես Աստված արդեն արել է, տվել է, կա, բայց դուք դա տեսնեք, որ դրանից օգտվեք։
Օրինակ դրանից մեկը, եթե հիշում եք, բանն էր, ասենք, այն զորությունը, որ մեզանում բնակվում է, գերազանց զորություն, այսինքն անգերազանցելի զորություն, գերազանց շնորհակ ամեն ինչից զորավոր, այն զորությունը, որ մեզ բնակվում, ասում է, որ դուք հասկանաք, այդ ինչ մեծ զորության տեր եք, բայց շատ հաճախ գուցե մարդը իրեն շատ տակ կարա տեսնում. Մեղքի սպարտում է մտածում, օրինակի համար գերի է, չի կարա, և այլ բաներ, չարի հետ կապված պայքարի մեջ չի տենում իր իշխանությունը, բայց Տերը տվել է այդ իշխանությունը, Տերը քեզ նայում է որպես զորավոր, Գեդեոնին հանդիպեց տիրոջ Տերը, և ով զորա Աստծո զորավոր, ասեց, ինչ զորավոր եմ որ, սենց խեղճացած. Եթե չեր տեսնում, չեր հասկանում, բայց որ ատիրոշ նման նա էր, թե հասկանար Տերը ի Տերը իրան ինչ ա տվել. Կասեր ամեն, ես Աստծո զորավորն եմ, որտեվ տիրոջ զորությունն ա իմ հետ. Դավիթը տենց վարվեց, որ Գողիաթ կործանեց, չէ՞, բարձրացավ հզորին, որտեվ ինքը նայում էր իրականության այնպես, ինչպես Աստված էր նայում. Ինքը ճանաչում էր իր, սենց ասած, իրեն զորացնող, իրեն առաջնորդող, իրեն ուժ տվող, իրեն հաղթություն տվող Աստծուն, որ եւ հենց երբ որ գնում էր այդ պայքարի մեջ, ինքը այդ համատությունն էր, եթե հիշում եք, դնում էր, ասում էր, «Այս անթլպատ փղշտացին Աստծո զորքին հայուի»։ Ուզեց ասել, նրանք Աստծո հետ ուխտի մեջ չեն, թլպատությունը ուխտի նշանն էր, Աստված նրանց հետ չի, Աստված մեր հետ է, ու ինքը դնի հայուի, մենք էլ վախենանք իրա դեմ։ Ինքը փոքր, ասենց ասած, վտիտ կարելի ասել, փոքրամարմին, եսիմ ինչ աժդակ մեկը չէր այդ համատած այդ զինվորված Գողիաթին հզոր, ասենց ամեն ինչով զինվորական տեսակետից, բայց ինքը այդ համատությունը չարեց, համատություն արեց իր պատկանելությունը, նրա պատկանելությունը, ճիշտ նայեց երևույթին, Աստված իմ հետ է, ու ինքնից էլ խոսեց, ասեց, այսօր Գողիաթին ասեց, այսօր Աստված քեզ իմ ձեռքն ա տալու, և ես քեզ սպանելու եմ, հաղթելու եմ, ու այդպես էլ եղավ։ Եվ որ ճիշտ են նայում, այո, ճիշտ քայլ են կարում կատարել։ Պողոսը աղոթք անում, իմանաք այդ զորությունը, որ ձեզ անում, ու բացատրում է անգամ, ասում է, թող Աստված ձեզ հայտնության հոգի տա, հոգու աչքեր լուսավորի, ու ասում է այդ, ասում է, դա այն զորությունն է, որ դու հիմա ձեր մեջ կա, այն կյանք տվող, կյանքի զորությունը, մահին ամեն, ասենց ասած, զորություններից վեր զորություն, հաղթող զորություն, որ Քրիստոսումը գործադրվեց նրան մեռելների միջից հարություն առնելով, այսինքն աշխարհի ամբողջ մեղքը, բոլոր ժամանակների մեղքը, իր բոլոր, ասենց ասած, թույնով, մահվան զորությունով հաղթվեց այդ զորության առաջին, Հիսուսը ամբողջ մարդկության մեղքերի համար մեռավ ու հարություն առավ։ Ամբողջ մարդկության մեղքերի համար մեռնեն շնորհակ, ամբողջ մարդկության թույնը իր վրա վերցրեց, մահվան ուժը եկավ նրա վրա, բայց նա իր մեջ եղած կյանքի ուժով, կյանքի զորությունով այդ մահվանը պարտության մատնեց, մահը խափանեց կյանքի մեջ իրեն հաստատեց, և պարտության մատնվեց մահը, այդ հար զորությունը, որ այդ հզոր զորությունն է ձեր մեջ է բնակվում, եթե չճանաչենք խեղճ կլինենք, ճանաչենք հզոր կլինենք, այսօր իշխանություններ, զորություններ, սատանայի կողմից ասեմ հզոր աշխարհակալ պետություններ կան, բայց հավատացեք դրանք ոչինչ չեն, ոչ միայն տիրոջ առաջին, այլ տիրոջ ժողովրդի առաջին, այն իշխանությունը, որի մեջ Տերը որ տվել է, ու այն դիրքը, որի մեջ դրել է հենց այդ խոսված զորությունով, ասած ամեն իշխանությունից, պետությունից, զորությունից, ամեն ինչից վեր դրեց ձեզ, Քրիստոս Հիսուսումը ձեզ հաստատեց, էսի իմացեք, սենց նայեք ձեզ, Աստծո աչքերով ձեզ տեսեք, և մի տկարացեք այդ զորությունների առաջ, մի վախեցեք, և կհաղթեք, որովհետև իրոք զորության առավելությունը մերն է, Տեր արդեն իր խաչի գործով ապացել է, այն զորությունը, որ Քրիստոսումն էր հաղթական, որ հաղթություն հաստատեց, այդ զորությունը իր ժողովրդի մեջ էր, այդ իշխանության մեջ էր, Տերը օրհնի մեզ, ուրեմն ճանաչենք Աստծուն, նաև սենց ասած, Աստծո այս շնորից օգտվենք, հիմա աղոթքանենք, խնդրենք Տերը, ովքեր որ իրակի Քրիստոսին դեռ չեն ընդունել, այո, իրանց համար, ինչպես գրված է, շնչավոր մարդը չի կարա, բայց պետք է մարդը ընդունի տիրոջը, գա, իսկ ընդունողներն էլ այս շնորհքից օգտվեն իրոք, իրանց կյանքի մեջ այս հետևողականն են, Տեր, դու ինչպես ես նայում այս երևույթներին։
Օգնի, որպեսզի ես էլ հենց քո նման տեսնեմ, հասկանամ եւ դու շնորհ տուր ինձ, որ քո նման վերաբերեմ, աղոթքանիկ։